Շարունակում ենք մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ, հաճույք պարային անսամբլը 25 հազարանոց խմբով Իսպանիայի Լորետ դե Մայր քաղաքում Մոնոլիթ ֆեստիվալ ընկերության կողմից կազմակերպված Under the Spanish Sky մրցույթ փառատոնում, որը տեղի է ունեցել հունիսի 27-ին, ճիշտ եմ ասում, մինչև հուլիսի 2-ը, ճանաչվել է լավագույնը արժանանալով առաջին պատվավոր հորիզոնականին և հաղթական գավաթին։ Ո՞ր է գավաթը, Տարան։ Նորը ստեղ է։ Այո։ Ո՞ր է։ Ահա, տեսա։ Ես մեր հյուրերին արդեն ներկայացնեմ, բայց ինչ ասեցի, 25,000, 25։ Ինչն եմ ասել։ Ահա, 25 հոգանոց։ Չէ, բայց ինձ թվում է այնքան լավը լինելու, որ վերջում 25,000-ով ենք գնալու։ Ամենքը շատ ես ասում, լավ դու ես, ոնց որ չափներս անցնում ենք ասում։ Դե ինչի՞ չէ, մենք սիրում ենք պարել, երգել, ուրախանալ, չգիտեմ, մենք մեր մշակույթը սիրում ենք։ Ես մեր հյուրերին սիրով ներկայացնեմ ՀՊՄՀ կուլտուրայի ֆակուլտետի դասախոս, Հայաստանի Հանրապետության վաստակավոր կոլեկտիվ Բերդ պարային անսամբլի պարող, Հայաստանի Հանրապետության ազգային պարարվեստի միության անդամ, ՀԱՃՄ պարային անսամբլի հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավար Արսեն Ավետիսյան, այո, ՀԱՃՄ պարային անսամբլի պարուհի Անուշ Գևորքյան, Հայաստանի Հանրապետության ազգային պարարվեստի միության անդամ, ՀԱՃՄ պարային անսամբլի մենապարուհի Հասմիկ Ավետիսյան, շունչս կտրվեց, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց լավ է, որ կոչումները շատ է լինում, դա անցած ճանապարհի մասին է խոսում, շնորհակալ ենք, որ ձեզ։ Նայում ես այսքան երիտասարդ կոչումները շատ, մի տեսակ արդեն վախն ես խոսես։ Մի տեսակ քեզ վատ ես զգում, ասում ես լսես, որ ինձ ներկայացնում են, ոնց են ներկայացնում, որ Դավիթ Հակոբյան։ Ընդհանրապես, հերիք է։ Իսպանիա է գնացել փաստորեն։ Այս փառատոններին ոնց եք ծանոթ լինում առասարակ, որովհետև հիմա աշխարհում շատ փառատոններ կան։ Ոնց է գտնում, ոնց է ընտրում, հենց կոնկրետ որ փառատոնի մասնակից ելինեք։ Մեզ ինչի՞ չեք տանում Իսպանիա, գիտեք չեք սիրում Իսպանիան։ Հրավերները ստանում ենք, կոնկրետ այս փառատոնը… Ստանում եք, իսկ ոնց են ձեր մասին իմանում, որ ուղարկում են։ Դե ընդհանուր առմամբ էջեր գոյություն ունեն, որոնց հետևում են կազմակերպիչները, Եվրոպայում այդ փառատոնները կազմակերպող կազմակերպիչները, հավանում են խմբերին, հրավերները ուղարկում են, մենք նայում ենք, վերանայում ենք, տեսնում ենք, եթե դա մեր ձեռնատու է, ու մեր մասնակցության հայտն ենք ներկայացնում, իրենք հաստատում են հայտը, մի քիչ երկար պատմություն է, երկար, այսպես ասած, գործընթաց է, գործընթացը կատարվում է։ Չէ, ես նկատի ունեմ, ոչ թե փաստաթղթեր գործընթացն է հետաքրքիր, առհասարակ նայում են, ինչ բարեր եք ապրում, դեղ ազգային է, ժողովրդական է, կոնկրետ ստանդարտներ ունենան, որ եթե մասնակցելու եք, օրինակ մեզ մոտ պիտի ապրեք ձեր ազգայինը, կամ ճիշտ հակառակը, պիտի ունենաք տարբեր մշակույթների բարեր, ինձ էտ է հետաքրքիր, թե չէ հիմնական հատուկ կայքեր, որտեղ ներկայացված են աշխարհում տեղի ունեցող տարբեր փառատոններ, մենք ենք ավելի շատ ֆիլտրում նախ փառատոնները, որպիսի ընտրենք լավագույն փառատոնը, որտեղ կարող ենք մեծ հանդիսատեսի առաջ ելույթ ունենալ ու նաև տարբեր երկրի ներկայացուցիչներ լինեն, արդեն կապվում են կազմակերպիչների հետ, իրենք էլ իրենց պահանջներն են ներկայացնում, այսօր մենք բավարարում ենք այդ պահանջների ու դրանից հետո նոր սկսում է գործընթացը մասնակցել։ Քանի երկիրեր մասնակցում ես փառատոնին։ Մոտ 5 երկիր կար։ Լիտվաներ, Ղազախստանը, Բուլղարիան։ Մի քիչ բարձր կխնդրեմ։ Լիտվա, Ղազախստան, Բուլղարիա, Վրաստան, Հայաստան, Մակեդոնիա։ Այս Գրանպրին է, ճիշտ եմ հասկանում։ Ոչ, առաջին մրցանակային է, Գրանպրի չկար։ Չկար։ Ես այդպես էլ չհասկացա Գրանպրիի էֆեկտը, անկեղծ ասած։ Դե տենց էլի, տենց ամենաբարձրը։ Առհասարակ եմ ասում։ Եթե առաջատար, ուրեմն առաջատար։ Հա, եթե առաջին տեղն ես գրավեք, մի տեսակ նեց հաստացվում, որ մեկը հաղթում է այդ փառատոնում, բոլորին հաղթումը, չգիտես, մեկն էլ ստանում է Գրանպրի, որ Գրանպրի է։ Մեկը բոլորին։ Ինչ է անում, ինքը ինչ անում, էսի։ Դա արդեն փառատոնի կապրիզն է, ուզենան կդնեն այդ մրցանակը։ Իսկ նմանատիպ փառատոններում հաղթանակը ինչ հա տալի Փարի խմբին, հետագա ավելի ընդլայնվելու կամ չի նոր հարթեր բացահայտելու առումով ինչա տալիս։ Ալիսա ճանաչում, ձեռք բերում նոր ճանապարհներ, որոնց որ կարողանում ես արդեն անցած փուլում ճանաչված վիճակով առաջ գնալ, այսինքն երբ որ ներկայացնում ես խումբը, ներկայացնում ես թե ինքը ինչ ճանապարհ է անցել, նախկինում ինչ համերգների է մասնակցել, ինչ մրցանակների է արժանացել, հետո արդեն խմբին ավելի լուրջ են վերաբերվում։ 15 տարի է, որ կա խումբը։ 14 տարի, հաջորդ տարի մեր 15-ամյակն է լինելու, եւ մեծ շուկով էլի կնշենք։ Ոնց որ մնացած տարիներ, որ խմբի նշել ենք։ Ինչ բարեր է։ Մեր հայկական, ժողովրդական, ազգագրական բարեր։ Քանի՞ս անուն եք։ Քանի՞ս ան։
Ну, սաների թիվը հստակ չի, բայց մոտ մի 250-ից 300 աշակերտ ունեմ։ Չեք հաշվել։ Չենք հաշվում ենք։ Հզմանդատ գալիս ու գնում են, չենք հաշվում։ Գալիս են, բայց չեն գնում։ Չենք, չեք սակում։ Սակում ենք, հետ ենք գալիս։ Սակում ենք ու պահում ենք։ Իրան մեջ են ամուսնացել։ Այս ո՞ր երրորդ փառատոնն է, որ մասնակցում եք։ Արտերկրում։ Այո։ Վրաստանում մասնակցել ենք, Բուլղարիայում մասնակցել ենք։ Միշտ հաղթանակներով եք եկել, թե։ Այո, միշտ հաղթանակներով ենք եկել։ Հետո եղել է մենահամերգներ նաև արտերկրում, եղել է Հունգարիայում, Ֆրանսիայում։ Ու հիմա պատրաստվում ենք եւս։ Որպես կանոն ի՞նչ են տալիս այս փառատոնների մասնակցությունը։ Ճիշտ ասած, փառատոնները օտար երկրում, դրանք մեծ միջոցառումներ են, որոնք ոչ միայն համերգային ֆորմատով են պարողներին լիքը բան տալիս, այլ նաև ճանաչում, միասին շփում, օտար երկրացիների հետ շփումը, իրենց մշակույթի փոխանակումը մեզ, մեր մշակույթի փոխանակումը իրենց, ոչ միայն պարային տեսքով, և կարծում եմ հայկական պարարվեստում նաև շատ կարևոր է օտար երկրներում մասնակցել այս փառատոններին, որովհետև օտար երկրացին ծանոթանում է հայկական մշակույթին, իրեն դուր է գալիս այդ երաժշտությունը, այդ պարը, ու ինքը սկսում է ինտերնետում փնտրել, իսկ ինչ է նշանակում Հայաստան, այն երկրների մասին է խոսքը, իհարկե, ովքեր որ դեռ գաղափար չունեն, ինչ է նշանակում Հայաստան, հայ ժողովուրդ, ցավոք սրտի։ Իրենց համար մեր պարը, մեր տարազները, մեր երաժշտությունը ամեն ինչով տարբերվում է։ Այսինքն մենք երբ որ այնտեղ ելույթ էինք ունենում, մեր տարազները բոլորինից տարբերվում էր, մեր երաժշտությունը տարբերվում էր, ու իրենց համար այդ ամեն ինչը յուրահատկություն էր։ Եկեք հարցը ես էսպես ձևակերպեմ, քանի որ ես ու Անուշիկը մեծ հաշվով շատ ինֆորմացիա չունենք, օրինակ ասենք, չգիտեմ, Իսպանիայում հաղթելով այս փառատոնին, դուք կարողանում եք մի level բարձր փառատոնի մասնակցել, թե նման բան գոյություն չունի, փառատոնները գրեթե միահավասար են։ Նայեք, երբ որ այդ փառատոնին մասնակցում են, գալիս են այդ երկրների խմբեր, որոնք որ ունեն իրենց երկրներում փառատոններ, ու տեստում են, որ ձեր խումբը լավն է լինում, իրանք նաև այդ տեղում են առաջարկներ անում, հենց մենք Իսպանիայում փառատոնից հետո մեզ մոտեցան ֆրանսիահայեր, ովքեր առաջարկեցին նույնիսկ իրենց քաղաքում մենք համերգ ունենանք, այսինքն իրանք ուղղակի անցորդ էին, բացօթյա է համերգը, բացօթյա էր, իրանք դա տեսնելով, դրոշը տեսնելով, հայկականը լսելով երաժշտությունը մոտեցել են ու համերգը նայել են ամբողջ ընթացքը, վերջում մոտեցել են եւ առաջարկ են արել, որպեսի խումբը նաև ելույթ ունեն, այսինքն դա հրավերների ճանապարհ է, որը որ կարող է Ղազախստանից հրավեր լինել, կարող է ասենք Բուլղարիայից եւ այլն, ամեն տեղից երբ որ մասնակիցներ են, ու մեկը մյուսին, երբ որ տեսնում է որակը, տեսնում է խմբի առավելությունը, ինքը արդեն փորձում է լավագույն խմբերին հրավիրել իր մոտ։ Իսկ կա փառատոնների փառատոն, որ տենց երազանքա մասնակցել է, այնտեղ հաղթանակ տանել է, չգիտեմ, այսինքն դա ամենամեծ միջոցառումն է այս աշխարհի պարային շոուների, որին որ պատիվ է մասնակցել, կա նման բան, թե այդ ասպարեզում չկա։ Ցանկալի է, որ լինի, դեռ չենք տեսնում, բայց մենք փորձում ենք փնտրել դա։ Մենք ուզում ենք, որպեսզի Հայաստանը ներկայանա ամենտեղ ու լինի լավագույնը, դա ենք մենք ուզում։ Ես համաձայն եմ։ Հայաստանը պետք է լինի ամենտեղ։ Տեսեք, հայկական մշակույթը սովորաբար այն, որ նշեցիք փառատոնները, նաև ես կարծում եմ առաջին հերթին ինձ թվում է իր դերը պիտի լինի հայկական մշակույթը ծանոթ դարձնելու աշխարհին։ Մենք ունենում ենք շատ խմբեր, որտեղ գուցե այդ միջազգային փառատոնները մի քիչ ավելի շատ մասնակցություն է լինում տարբեր երկրների 25-ից մինչև 30 երկիր, ու ամեն անգամ լսում ենք այդ մասնակիցներից, որ ինչքան տպավորված են եղել մեր տարազով, մեր երաժշտությամբ եւ այլն։ Տեսեք, դուք ասում եք, որ ոնց որ մեր տարազով տպավորված էին, մի քանի երկիր մասնակցել են, Վրաստանն էլ, որը բարի առումով չի զիջում, բավական փայլուն միշտ հանդես է գալիս, բայց տեսեք, դու կարողացել եք իրենց գերազանցել։ Այս լուրջ ցուցանիշ է, որովհետեւ ոչ թե որ մենք թերագնահատում ենք, բայց մենք հասկանում ենք, որ իրենք էլ են ուժեղ այդ առումով եւ իրենց մոտ ամեն երկրորդը թերևս ընտանիքի պարում է։ Մեզ մոտ այդքան էլ այդպես չի։ Հետաքրքիր է, երբ առիթել ունենում առանցակ մշակույթի մասին խոսելու, չգիտեմ, եթե առիթեք ունենում ներկայացնելու Հայաստանը մի քիչ այլ գույներով, ոչ միայն բարի, հա, լինում են այդպես քննարկումներ, ի՞նչ է Հայաստանը, ի՞նչ մշակութային առանձնահատկություն ունի, ի՞նչ տարազային առանձնահատկություն ունի, թե մենակ պարում եք, գնում եք։ Լինում են նման հանդիպումներ խմբերի ղեկավարների մեջ, խմբերի պարողների մեջ, շփում է լինում,
ու այդ դեպքում արդեն մի քիչ շեղվում ես թեմայից, այսինքն այդ պարային թեմայից շեղվում ես, արդեն պատմում ես քո երկրի մասին, քո մշակույթի մասին։ Իդեպ այս փառատոնի շրջանակներում մենք խոսեցինք նաև մեր երկրի իրավիճակի մասին, թե իդեպ բոլորը մեզ սատարում էին, չգիտեմ դա ինչքանով էր, երևի զուտ հասարակ ժողովրդի կարծիքն է, դա կամ այսքան տեղյակ էին, դե մեր հարևան վրացիներն էր հիմնականում իրենց հետ էր զրույցը, իրենք սատարում էին մեր երկրին, մեր մշակույթին, այսինքն մրցակցություն հիմնականում, ճիշտ կասենք, մեր եւ նրանց մեջ էր, բայց իրենք գիտակցում էին, որ տվյալ դեպքում հայկական մշակույթն էլ է հզոր, հայկական պարն էլ է հզոր, ու իրենք գիտեին, որ իրենց մրցակիցները, այսպես ասած, ուժեղ թիմ են, հանձինս մեզ, ու դա ընդհանրապես թշնամանքի առիթ չդարձավ, դա ողջունելի էր իրենց կողմից եւ իրենց սատարումը մեր երկրին եւ սահմանային իրավիճակի մասին զրույցը։ Ամեն դեպքում թեմայից շեղում լինում է, հիմնականում մշակութային առումով, բայց լինում է նաեւ պետական, քաղաքական, քաղաքական, դա ասում ենք առանց դրա չենք կարողանում, համերգային ծրագրեր լինելու են անպայման։ Երբ երևի մի 10-11-ի օրից խումբը փոքրիկներ արդեն կազմում, կգնանք Վրաստան, կմասնակցեն փառատոնին, բայց արդեն տեսնենք։ Սա ուրիշ տարիքային խումբ է։ Տարիքային փոքրիկներ։ Իսկ չէ, համերգային ծրագիր մեզ մոտ։ Մեզ մոտ ունենք մյուս տարի, այս տարի ունենք նաև Վանաձորում նախատեսված է մենա համերգ, օրը հստակ կարելի ասել սեպտեմբեր, բայց հստակ արդեն կախված է դալիճից, որ երևի թե սեպտեմբեր 15-ից է։ Հաջորդիվ համերգ ունենք, մենա համերգ մյուս տարի, խմբի 15-ամյակը պետք է նշենք, մեծ շուկով, ու այդպես շարունակ պետք է ամբողջ Հայաստանով մենք ունենանք… Տարին 1 համերգ ունենում եք գոնե թե… Տարին 1 հիմա փորձում ենք ոչ թե տարին 1 համերգ տանք, այլ Հայաստանում շրջագայենք ամբողջ տարածքում, որտեղ որ կան մեծ բեմեր, կան բեմեր, որտեղ կարող ենք մենք ներկայանալ լինել։ Ծրագրում կա նախատեսված, ուղղակի առաջինը ունենք Վանաձորում, հաջորդիվ մյուս տարի մեր 15-ամյակին կնշենք Երևանում, երևի թե օպերայում։ 12-ամյակին նվիրված մեծ մենա համերգ ենք ունեցել հենց օպերայում։ Հաջորդ տարի 2023 թվականին արդեն Աբովյան քաղաքում ենք մենա համերգ ունեցել, այս տարի Վանաձորում, մյուս տարի արդեն կլինի կրկին օպերայում, կարծում ենք։ Հայաստանում կա մեծ փառատոն, պարային փառատոն, որ տարբեր երկրներից գալիս են բարի խմբեր եւ մասնակցում են այդ փառատոնին։ Նու Հայաստանում կան փառատոններ, որը որ կազմակերպում է փառատոն, փառատոնը Հայաստանի ազգային պարուստի միությունն է կազմակերպում, մենք հիմնականում մասնակցում ենք այդ փառատոնին։ Մի խոսքով կա մակարդակով փառատոն, որը որ կարելի մասնակցել լավագույն խմբեր Հայաստանի, կան, չենք բացառում, բայց որ օտար երկրներից կան մեզ մոտ, կարծում եմ, իմ կարծիքով դեռ այն մակարդակով չի անցկացվում, ինչպես որ դրսում են անցկացնում, էլի։ Ինչ են, չի ընդ, հա, ի՞նչն է պատճառը։ Մի քիչ երևի թե Հայաստան գալն է։ Գալն է խնդիրը, այո, այստեղ գալը ուրիշ խմբերը։ Շատ առնվազն կարան Վրաստանից եւ Ռուսաստանից ինստիտուտ խմբեր դան, որոնց որ հեշտ է այստեղ գալը, չգիտեմ, տեսակ շատ չենք հանդիպել։ Երևի ճանաչումն էլ է խնդիրը, ճանաչման խնդիր կա։ Ճանաչման խնդիրն է, փառատոնը ճիշտ ներկայացնելու խնդիրն է, ճիշտ հարթակներ ունենք։ Այնքան իրարամերժ է, տեսեք, ասենք ճանաչման խնդիր է։ Մենք այսօր ունենք աշխարհահռչակ հոլիվուդյան աստղեր Ոսկե ծիրան փառատոնում եւ ոչ միայն, բայց հա Ոսկե ծիրան արդեն վերել է դրանց, քան Հայաստան անունը պիտի ճանաչելի լինի, ու մենք անընդհատ դեռ վախենում ենք, որ մեզ չեն ճանաչում, կարող են չիմանալ ուր են գալիս կամ չկազմակերպի այդպիսի բան, որովհետև մենք կարողանում ենք բարձր մակարդակով միջոցառումներ կազմակերպել, փառկաստու այդ մեջ շատ, այսինքն ոչ միայն պետական մակարդակով, այլ ինչքան աստղեր են գալիս մեզ մոտ, այսինքն ինչ որ առումով ճանաչելի է, չէ՞, Հայաստանը որ գալիս են, հակառակ դեպքում, բայց այն աշխատանքը, որը տարվում է հենց կոնկրետ Հայաստանում ինչ որ բարի փառատոն կազմակերպելու, քիչ է։ Դիտարում են բավարար աշխատանքը, որ ամբողջ աշխարհին հայտնի դառնա, որ Հայաստանը պետք է եւ դուք բոլորը պարողներով առաջարկեք։ Մենք ունենք նման նպատակներ, հենց մեր խումբը,
Ձեր փառատոնի հետ ենք ուզում համագործակցել, որ գնացել ենք, հիմա փորձենք բերենք Հայաստանը փառատոն։ Դե պետք է, բոլորը պետք է բերել Հայաստան։ Խնդիրը ոչ թե Հայաստանի ճանաչումն է, այլ խնդիրը ճիշտ փառատոն կազմակերպելն ու աշխարհին ներկայացնելն է, որ կա միջազգային փառատոն, որը կազմակերպվում է Հայաստանում, ու արդեն փորձենք այդ ամեն ինչի միջոցով ներգրավել նաև այլ երկրների։ Հուսանք, որ կստացվի, որովհետև ինչպես նշեցիք, ծաղկում է ապրում։ Մշակութային առումով հիմա այո, բավական ակտիվ ենք։ Այո։ Ապագայում շատ լավ բաներ են սպասվում։ Իդեպ այդ ակտիվությունը էլի անհատների հաշվին է եղել։ Մարդիկ, ովքեր չեն դադարել աշխատել, հավատացել են այդ երազանքին ու հավատացել են, որ մենք այնպիսի մշակություն ենք, եկեք ընդունենք, որ մեր Հայաստանը ինչքան փոքր է, մեր զենքը մեր մշակույթն է։ Մենք այնքան ուժեղ այդ գոնեթե այդ մի հարցում մեր բախտը բերել է, որովհետև եթե դա էլ չունենայինք, մենք ունենք մեծ մշակույթ։ Այո, այդ մշակույթը պետք է գնահատել եւ հասկանալ, որ դա մեր միակ զենքն է, որով պետք է կռիվ տալ աշխարհի հետ։ Չնայած որ տալիս ենք, էլ լուր տանք։ Շնորհակալություն, որ մեր հյուրն էիք։ Շնորհակալ ենք, հաջողություն ենք ձեզ։ 10 ամյակին կհանդիպենք։ Այո։